Բրյուսովցիները կառավարության շենքի դիմացեն։ Ուսանողը հաղթելու է Բրյուսովը սերը չենք զուլվելու վանկարկումներով Երևանի Վալերի Բրյուսովի անվան պետական համալսարանի ուսանողները հրավիրում են պատկան մարմինների ուշադրությունը համալսարանների միավորման խնդրին։ Ուսանողներն ու դասախոսները բողոքում են, ինչպես կարելի է Հայաստանի պետական կուլտուրայի և սպորտի պետական ինստիտուտը, Խաչատուրաբովյանի անվան հայկական պետական մանկավարժական համալսարանը և իրենց բուհը միավորել։ Դա անթույլատրելի են համարում։ Այսքան ուժ, այսքան մեծ ընտանիք ես ոչ միտեղ ոչ տեսել եմ, ոչ պատկերացնում եմ, ոչ էլ ցանկանում եմ իմ ուրիշ տեղ փոխեմ իմ գործերը, անկեղծ եմ ասում։ Ու ես մի բան կասեմ, ես հպարտ եմ, որ Բրյուսովի ուսանող եմ, ես հպարտ եմ, որ սովորում եմ ես համալսարանում ու վստահ եմ, որ ավարտելու եմ ես համալսարանը։ Բրյուսովը չի պատրաստվում միավորվել որևէ բուհի հետ, սա ուսանողների ու դասախոսների հստակ որոշումն է։ Միավորման հետ կապված անհամաձայնությունները շատ են։ Ես ամենայն պատասխանատվությամբ հայտարում եմ, մեր մասնագիտությունները, մեր կրթական ծրագրերը երկու համընկնում ունենք մանկավարժական համալսարանի հետ։ Պատրաստում ենք մենք եւ մանկավարժական համալսարանը անգլերենի ուսուցիչ եւ ռուսերենի ուսուցիչ։ Ուրիշ մասնագիտություններով մենք համընկնումներ չունենք։ Մանկավարժները մեր բուհի ուսանողների կազմում են ընդամենը 14-80%-ը։ Մենք մեզ տեսնում ենք առանձին, մեզ տեսնում ենք միացող ֆակուլտետներ այլ բուհերից, որոնք ճգնաժամի մեջ են։ Բրյուսովի համալսարանի ռեկտորի գլխավոր խորհրդական Գրիշա Թամրազյանը տեղեկացրեց. Նամակ դիմում են ներկայացրել կառավարության ղեկավարին, կառավարությունում պատրաստ են իրենց պատվիրակներին ընդունել։ Մենք առաջարկել ենք վարչապետին, որպեսզի ստեղծվի աշխատանքային խումբ, որում ներգրաված կլինեն մեր ակադեմիական հանրությունը, միջազգային և տեղական փորձագետները, կառավարության ներկայացուցիչ և լիազոր մարմնի ներկայացուցիչ, որտեղ կքննարկվեն ռազմավարությունից և բարձրագույն կրթության մասին օրենքից բխող կարգավորումները։ Խնդիրը կայանում է նրանում, որ լիազոր մարմինը իմ խորին համոզմամբ ճիշտ չի ներկայացրել գործընթացը կառավարությանը, քանի որ կառավարության ռազմավարությունում հստակ կրթության գիտության նախարարության ներկայացված ռազմավարություն նշված է առավելագույնը 8 բուհ։ Ռազմավարության նախագծի տարբերակում, որը արդեն ինչքանով որ ես տեղակեմ, առաջին ընթերցումը անցել է ազգային ժողովում։ Այստեղ հարցը վերաբերում է նրան, թե բուհերը ինչ սկզբունքով են միավորվում։ Այս կառավարության, կներեք, այս նախարարության ներկայացած որոշման մեջ չկա սկզբունք։ Հարցազրույցից անմիջապես հետո Բրյուսովի ներկայացուցիչներն այցելեցին կառավարություն, հույս ունենալով զրուցել վարչապետի հետ։ Մինչ պատվիրակների վերադարձը Բրյուսովցիների բողոքի ակցիան շարունակվում է։ Արդեն մի տարի սովորել ենք, հիմա իմաց չեն գտնում փոխել այս ամեն ինչը ու գնալ սովորել մանկավարժություն։ Եթե ցանկանայինք ի սկզբանե մանկավարժություն, կգնայինք մանկավարժություն, բայց ընտրել ենք սերվիս, ընտրել ենք Բրյուսով, որովհետև որոշակի որակական հատկանիշներ կան, որը կոնկրետ ունի միայն Բրյուսովը, դրա համար մենք ընտրել ենք այս համալսարանը, դեռ չեմ խոսում լեզուների մասին, որը մանկավարժականում բացակայում է, դրա համար մենք դեմ ենք ու սա մեր կրթության իրավունքն է։ Մենք կոպիտ ասած ծրկատիրական երկրում չենք ապրում, որ ինչ-որ մեկը որոշում կայացնի, մենք էլ որպես հպատակներ այդ որոշմանը ենթարկվենք, մենք ունենք ազատ կամքի իրավունք ու հիմա պաշտպանում մեր ազատ կամքի իրավունքը։ Մոտ 30 րոպե կառավարության շենքում մնալուց հետո պատվիրակները վերադարձան։ Պարզվում է 5 կետից բաղկացած առաջարկությունը ներկայացվել է փոխվարչապետ Համբարձում Մաթևոսյանին։ Նրանք մեզ պատասխանեցին, որ կփորձեն ճշտել և մեզ պատասխան կտան։ Մենք սպասեցինք 10 րոպե, վերադարձան և մեզ պատասխանեցին, որ հաշվի առնելով, որ Հայաստան են ժամանում այլ երկրի պատվիրակություններ, այսօր զբաղված են, օրը հագեցած են նրանց այդ հանդիպումներով, մեզ ասեցին, որ վաղը ժամը 1-ին կոնկրետ մեր հարցերին կպատասխանի Հայաստանի Հանրապետության փոխվարչապետ, համալսարանի հոգաբարձուների խորհրդի նախագահ պարոն Համբարձում Մաթևոսյանը։ Մենք ըմբռնումով մոտեցանք այդ առաջարկին, ընդունեցինք այդ առաջարկը։ Արդեն 7-րդ օրն է ուսանողները դասադուլ են հայտարարել, 4000-ից ավելի ուսանող մեկ շաբաթ լսարան չի մտել։ Մենք ենք մեր կրթության իրավունքի տերը, ասում են ուսանողներն ու հայտարարում, պատրաստ են պայքարել մինչև վերջ։ Հայ
Ասմիկ Ֆարադյան, Բեն Անտոնյան, Արմալուր։